Հարգելի հայրենակիցներ, քննարկում եմ մարդու իրավունքների պաշտպանի 2023 թվականի գործունեության հաղորդումը։ Բավականին հետաքրքիր և ըստ էության իրականությունը արտացոլող գնահատականներ կան զեկույցի մեջ, որոնցից մեկի մասին նաև իմ գործընկերները խոսեցին։ Խոսքը վերաբերում է կալանավորված անձանց, այլ կերպ ասած ազատությունից զրկված անձանց, և այդ թիվը անբնական և չափազանց մեծ լինելու փաստն է արձանագրված այն առումով, որ ազատությունից զրկված անձանց 50%-ից ավելին կալանավորված անձինք են։ Սա հենց փաստում է այն մասին, որ և ուղիղ է փաստում այն մասին, որ ըստ էության կալանքը կիրառվում է, այո, որպես պատժիչ գործիք, այլ ոչ որպես հանցավորության դեմ պայքարի կամ կատարած ենթադրյալ հանցանքը բացահայտելու ուղված արդյունավետ միջոց։ Եվ նաև դիտարկելով ցանկը այս գործողությունների մասով, ակնհայտ է դառնում, որ անխուսափելի է այն գնահատականը, որ այո, քաղաքական հետապնդման և քաղաքական հիմքով կալանավորված անձինք առկա են, և դա արդեն իմ գործընկերները թվարկեցին, նշեցին անունները, որևէ հիմնավորում հակառակի չի ներկայացվում։ Եվ ասեմ ավելին, մեծամասնության ներկայացուցիչները այս ամբիոնից անընդհատ ասում են, Հայաստանում չկան քաղաքական կալանավորներ, իսկ դու կարող ես վկայակոչել որևէ երկրի, որևէ ժամանակաշրջանի իշխանություն, որն ընդունում է, որ իր կառավարման շրջանում կան քաղաքական բանտարկյալներ։ Չկա այդպիսի, և դա բնական է, որտեղ իշխանությունը միշտ հերքում է, միշտ փորձում է հակառակը պնդել, բայց իրականությունը այլ է։ Արմեն Աշոտյան, Մամիկոն Ասլանյան, Նարեկ Սամսոնյան, Նարեկ Մալյան, Վազգեն Սաղաթելյան, հիմա էլ այո, գումարվեցին Տաուշի այս ընդվզման շրջանակներում կալանավորված անձինք, որոնցից երկուսի վերաբերյալ շատ կուզենամ ներկայացնել հենց այս ամբիոնից, որտեվ երբ որ անձամ ծանոթացա, թե ինչ հիմքերով են այս մարդիկ կալանավորվել, ուղղակի ապշել կարելի է։ Նրանցից մեկը Արմեն Ալավերդյան, ում հայրը երկրորդ խմբի հաշմանդամ է, և հաշմանդամության պատճառը 1992 թվականին պաշտպանական դիրքերում ստացած վնասվածքն է եղել։ Արմենը նաև սեպտեմբերի 27-ից մինչև դեկտեմբերի 18-ը 2020 թվականին զորակոչվել է և իրականացրել է իր մարտական ծառայությունը, նաև 25-օրյա վարժական հավաքների է մասնակցել։ Գիտեք Արմենին ներկայացվող, այսպես ասած, չակերտավոր մեղադրանքը որն է։ Հայտնի տեսանյութում երևում է, որ երկրապահ կամավորական ջոկատի ամենագնաց մեքենան մխրշվում է քաղաքացիների մեջ, և ոստիկանների հայացքի ներքո այսպես անկողմնակալ դիտորդի կարգավիճակում հայտնված ոստիկանների մոտ, երբ որ մխրշվում է դեպի քաղաքացիները, Արմենը մեկ անգամ բռունցքով հարվածում է մեքենայի դիմացի հատվածին, այսինքն շարժիչի մոտ, առանց որևէ բանի, ու հետաքրքիրը նա է, որ Արմենին կալանավորում են, ոչ ավել, ոչ պակաս, քննիչը ներկայացնում է երկու ամիս, դատարանը իբր լավություն է անում, և մեկ ամիս է տալիս։ Արմեն Ալավերդյան, ով ունի անչապաս երեխաներ, իր խնամքի տակ հաշմանդամ հայր, որն հայրենիքի պաշտպանության համար է ստացել այդ հաշմանդամությունը, բացեմ, որ այդ առարկում որևէ հանցակազմ չկա, ուղղակի աբսուրդ է նման հիմքով անձին անազատության մեջ պահել կալանքի տեսքով։ Երկրորդ դրվակը,
Ուրեմն վերաբերում է Հովանես Ղուկասյանին, 2002 թվականի ծնունդ է Հովանեսը, ով զորակոչվել է բանակ օգոստոսին 20 թվականի և անմիջապես սկսվել է 44-ուրյա պատերազմը։ Հովանեսը դիպուկահար է և աշխատել է ու ծառայել է սեպտեմբերի 27-ից, ըստ նաև պաշտոնական տված տեղեկատվության, ինչ որ ասում եմ, մինչև նոյեմբերի 10-ը մարտական գործողությունների է մասնակցել։ Հովանեսը դրանից հետո էլ, երբ որ զորացրվել է, նաև նորից ներգրավել է ծառայության մեջ։ Հովանեսին ներկայացվող մեղադրանքը արդեն, որ երկու անգամ է նույն տեղին խփել։ Աբսուրդ է, Հովանեսին էլ են կալանավորել, էլի, քրեական քննիչը միջնորդել է երկու ամիս, դատավորը մեկ ամիս է տվել, ամենահետաքրքիրը բայց նա է, որ երբ որ կարդում ես Հովանեսի բնութագիրը, որ տրված է գյուղից, և երբ որ անձամբ ես զրուցում էի նրա հետ, և շատ հետաքրքիր բան կա, որը երեք մարդու իրավունքների պաշտպանն էլ էստեղ դրա մասին խոսեց, որ 44-ուրյա պատերազմից հետո բնավորությամբ դարձել է զգայուն և հուզական։ Եվ երբ որ մարդու իրավունքների պաշտպանը խոսում էր տաուշում էմոցիոնալ ֆոնի, զգայուն, հուզական ֆոնի պայմանների մասին, այս ամեն ինչը իմ խորին համոզմամբ քաղաքական մեծամասնության անտարբեր հայացքի ներքո է կատարվում։ Փոխանակ պետությունը իր սուրբ պարտականությունը կատարի, հոգեբանական աջակցություն նախ ցուցաբերի, հատկապես այն երիտասարդներին, որոնք 18 տարեկան զորակոչված և անմիջապես մտնում են մարտական գործողությունների, իր պարտականությունը թողած մեղադրանք է ներկայացնում, որ կատարել է ոստիկանության նույնիսկ պարտականությունը, չի թողել, որ մարդկանց վրա երթի ենթարկի մեքենան։ Սա է մեծամասնության կողմից հիմնավորված այո իրավաչափ կալանավորման դեպքերը։ Ես բերեցի երկու օրինակ, այսպիսին բազմաթիվ են։ Ես հույս ունեմ, որ շատ հետաքրքիր է, որ մարդու իրավունքների պաշտպանի և գլխավոր դատախազի զեկույցները իրար հաջորդում են։ Սա գլխավոր դատախազի իրավասության ներքո արդեն հարց է, որը կարող է փոխել խափանման միջոցը։ Եվ ես հույս ունեմ, որ գլխավոր դատախազը լսում է նաև հիմա, կամ առնվազն լսում են և փոխանցում են իրենց, այս գործողությանը կգնա, կփոխի խափանման միջոցը։ Չի կարելի ուղակի այն պատճառով, որ